Եթե պարոն Արիստակեսյանը պնդում է, որ դա բիզնես չէ, ապա ինչպես է խոսում վնասների եւ ապրանքային նշանի խախտման մասին։ Երկրորդը. Այս մրցույթները միս հենց բարի օգտագործումից, միս բարը ինքը միջազգային բար է, ամբողջ աշխարհում կիրառվող բար է, որը ասոցացվում է գեղեցկության մրցույթներ կազմակերպելու եւ գեղեցկության մրցույթների մասնակիցներին համապատասխան տիտղոսներ տալու հետ։ Այսինքն այդ բառը չի կարող որևէ երկրում մենաշնորհ տալ, մոնոպոլ չի կարող ստեղծել։ Օրինակ Ռուսաստանի դաշնություն տասնյակից ավելի միս Ռուսաստան մրցույթ կա։ Ես կարողանում օրինակ բեր, մշակույթի ազբարեզում ոչ ոք իրավունք չունի որևէ բառի վերաբերյալ մոնոպոլ դիրք գրավել որևէ երկրում։ Պատկերացնում եք այն իրավիճակը, եթե ինչ-որ մեկը գրանցի երկիչ բառը եւ որևէ երկիչ իրավունք չունենա երկիչ բառի տակ հանդես գալ։ Կամ օրինակ որևէ մեկ գրանցի թանգարան բառը եւ բոլոր թանգարանները չկարողանան թանգարան բառի օգտագործում կազմակերպել։ Գտնում ենք, որ դա մշակույթի ասպարեզում անհիմն է ապրանքային նշանների շահարկումը, քանի որ ապրանքային նշանները բովանդակության վերաբերվում են ծառայությունների մատուցմանը եւ ապրանքների վաճառքի իրացմանը։ Ապրանքների վաճառք, ծառայությունների մատուցում մշակույթի ասպարեզում գոյություն չունի։ Մենք չենք վաճառում ոչ ապրանք, ոչ էլ ծառայությունների մատուցում։ Մենք իրականացնում ենք մշակութային գործունեություն եւ դրա վերաբերյալ ցանկացած համանախապակումը ոչ միայն խախտում է իրավունքները, այլեւ Հայաստանի վարկանիշը եւ ընդհանրապես մշակույթի ասպարեզում տվյալ ոլորտում չեն կարող գործունեություն իրականացնել, չեն կարող որոշակի առաջացած ունենալ։ Նաեւ մեկ փաստակ եմ ցանկանում նշել։ Կողմ պնդում է, որ իրավունքները խախտվել են, պետք է նաեւ արձանագրել, որ ինչպես կարող է անձի իրավունքները խախտվել, եթե այդ կազմակերպությունը գործունեություն չի իրականացնում։ Ինչպես նշեցի, չի կարող անձը ունենալ որևէ ոլորտում մոնոպոլ կարգավիճակ եւ գործունեություն չիրականացնել, փակել այդ ոլորտը Հայաստանում։ Դա անհիմն է, չի կարող այդպեսի բան տեղի ունենալ։ Եվ ինչպես պարոն Արեստակեսյանն էր պնդում իր հարցազրույցի ժամանակ, նշում էր, որ դրա իմաստը չկա Հայաստանում, դրա կարիքը չկա, իմաստը չկա։ Դե կարիքը չկա, իմաստը չկա, ինչի պաշտպանության ենք, ինչ պաշտպանության դիմում ենք մենք ներկայացնում։ Երկրորդ փաստակը ցանկանում եմ նշել դրա վերաբերյալ, որ այդ կազմակերպությունը իրականում գործունեություն վաղուց չի իրականացնում, ավելին դա դադարած կազմակերպությունի մոտ առկա է դրա վերաբերյալ փաստաթղթեր, որտեղ հստակ է երևում, որ միս Հայաստան ազգային գործակալությունը ժամանակավորապես դադարեցված կազմակերպություն է եւ գործունեություն չի իրականացնում, եւ չի կարող իրականացնել, այսինքն այդ կազմակերպությունը հարցային օրենսդրության համաձայն հույս չունի տնորեն։ Եվ տարօրինակ է, եթե անձը չունի տնորեն, բայց որևէ անձ ներկայանում որպես տնորեն եւ որոշակի գործողություններ է կատարում, իհարկե դա մեր համար տարօրինակ է, եւ գտնում ենք, որ այս պարագայում չի կարող կազմակերպությունը, որը դադարած է, գործունեություն չի իրականացնում, իրաբանորեն ըստ էության գործունեություն չունի, միայն պետական գրանցում է ստացած եւ դադարած է, որովհետեւ հարկային քաղաքականություն չի իրականացնում, խոսել իրավունքների խախտման մասին եւ նշել, որ ինչու վնասներ են ստանում։ Մեր համար նաեւ տարօրինակ է նաեւ այդ կազմակերպության կողմից, այդ կազմության ղեկավարի կողմից այն փաստակները, որ պետական մարմինները որոշակի անհիմն գործողություններ են կատարում, ինչպես ինքն է նշում, եւ դա նույնպես մեր համար անհիմն է։ Վերադառնալով դատական process-ներին